իշխանությունը բռնազավթելու փողոցային պայքարի ժամանակ օտար երկրներից ֆինանսավորվող գրանտակերները ընդգծված պաշտպանել են Նիկոլին։ Նաև աղանդավորական շարժումներն են պաշտպանել Նիկոլին, որոնք եւս ֆինանսավորվում են մեծ մասամբ դրսից։ Այսինքն տեսեք, աղանդները աջակցել են Նիկոլին, որպեսզի իշխանությունը բռնազավթի, հիմա իրանց փայն են ուզում։ Իրանց փայը հենց դա է, հայ առաքելական եկեղեցու դերակատարումը մեր պետության ներսում եւ մեր ազգային տեսակի կյանքում նվազեցնելը։ Ինչու՞, որովհետեւ դարեր շարունակ հայ առաքելական եկեղեցին փոխարինելով մեր պետականությանը, մեր պետությանը արժեհամակարգային խորը նստվածք ունի մեր ժողովրդի ենթագիտակցության մեջ։ Մեր ժողովրդի ենթագիտակցության մեջ ավարայր է նստած, երբ որ հայ ժողովուրդը պայքարել է քրիստոնեության համար, այտենց եզակի դեպքեր են սրանք համաշխարհային պատմության մեջ, որ դու ոչ թե կռվում ես պետության համար, այլ կռվում ես քո կրոնի ու հավատքի համար։ Եվ ինչու է այդքան խորը մեր ներսում նստած քրիստոնեությունը, որովհետև ցանկացած հավատավոր հայ հասկանում է, որ Հիսուսը դա կրոն չի, դա կյանք է, դա ապրելու ոճ է, եւ մենք իրականում քրիստոնեությունը նույնացրել ենք մեր ազգի հետ։ Դուք հասկանում եք, աշխարհի գրեթե բոլոր ազգերի մեջ ընկալելի է, որ ազգի մի մասը լինի մուսուլման, իսլամ։ Մեր մոտ չկա նման բան։ Մենք չենք հանդուրժի, որ որևէ մեկ հայ լինի իսլամի ներկայացուցիչ, ուղղակի չենք հանդուրժի։ Աթեիզմը 70 տարի քարոզվեց, եւ այսօր այդ 70 տարուց հետո, երբ որ մենք ունենք անկախ պետություն, այո, մենք պետքա վերականգնենք քրիստոնեական հավատի նշաձողը։ Եվ այս իմաստով սա գլոբալիզացվող աշխարհում արևմուտքին դուր չի գալիս, որովհետև իրանք հասկանում են, որպեսզի մեր արժեհամակարգը քանդեն, պետքա քանդեն քրիստոնեական հավատը, որովհետև տեսեք, երբ որ դու իսկապես քրիստոնյա ես եւ հավատում ես, որ այս կյանքից հետո կյանք կա, դու չես կարող ապրել այն տրամաբանությամբ, որ մի կյանք ենք ապրում, ինչ ուզենք կանենք, հակառակը դու սկսում ես քայլերդ հավասարակշռել, իսկ հիմա երբ որ իրանք դա հանում են, այո, մարդկանց չարացնում են մեկը մյուսի նկատմամբ, սատանիստ են դարձնում, արժեհամակարգ են քանդում, այս սա է ամբողջ խորությունը, թե ինչու են առաջի իսկ օրվանից հարձակվել հայ առաքելական եկեղեցու դեմ, բայց ես ուզում եմ ասել, այն ժողովուրդը, որը կռիվ է տվել քրիստոնեությունը պահելու համար, այսօր ինքը չի պարտվելու, հասկանում եք սրանց, ասենք մենք ավարայրում Մուշկան Նիսալավուրտի դեմ կռիվ ենք տվել, հաստատ Արայիկի դեմ կռիվ կտանք կամ Նիկոլի։ Դրա համար ես ուզում եմ ասել, որ դուք սիրելի նիկոլականներ, եկել եք իշխանության, լրիվ ուրիշ մեսիջներով։ Դուք հասարակությանն ասել եք մենք գալիս ենք ձեր կյանքը դարձնենք բարեկեցիկ, եկել եք հասարակությանն ասում եք կլինի բան անենք, դուք քրիստոնյա մի եղեք, կլինի եկեղեցին բան անենք, գիտեք ինչ, չի լինի։ Եվ ասեմ ավելին, այսօր եթե նկատում եք այդ հակաազգային եւ հակաքրիստոնեական շարժումներին ոչ թե կուսակցություններն ու քաղաքական ուժերն են ընդդիմանում, հասարակությունն է ինքնակազմակերպվում, հասարակությունը չի ընդունելու դա, եւ այստեղ պարոն Խուդոյան ոչ թե քաղաքական ուժերը փորձում են դրանից օգտվել, այլ ուղղակի որպես հայ մարդ Կոմոդտես մեծ կնոպկա կա, որ կպտում են այդ քո ազգային լարին, ինքը միանում է։ Եվ դաշնակցության մոտ դա միշտ է միացել։ Տեսեք, Սերժ Սարգսյանի հետ իրանք կոալիցիայի մեջ են, հելավ Սերժ Սարգսյանն ասես պետքա Թուրքիայի հետ առանց նախապայմանների գնանք բանակցությունների, դաշնակցությունը դուրս եկավ մի անգամից։ Այսինքն, այս կառույցը ինքը իսկապես արժեհամակարգ ունեցող գաղափարական ուժ է։ Ընդհանուր առմամբ շեշտը այս ընդդիմությունը դրել է հենց այդ։ Այ տեսեք, սա Նիկոլն է տենց մատուցում, խի, որովհետև մենք իրան ասում ենք հայոց լեզվի մի կպի, ինքը ասում է նախկինները գող էին։ Դե նույնիսկ նախկինները գող էին, դա քեզ իրավունք չի տալիս հայոց լեզվին կպնես։ Մենք իրանք ասում ենք աղբեր, մի կպի քրիստոնեությանը, մի կպի հայ առաքելական եկեղեցուն, ասում է Լևոն Մկրտչյանը կոռումպացված է եղել։ Այսինքն եթե Լևոն Մկրտչյանը եղել է կոռումպացված, կարելի է կպտել հայ առաքելական եկեղեցուն, սա հասկանում եք, իսկապես կիսագրագետ խափեբաների խունդա է, ովքեր բռնազավթել են իշխանություն, ու ամեն գնով պետք է այդ իշխանությունը պահեն։ Դե շատ պարզ հասկանում են, հենց իշխանությունը թողեցին, երբ գնալու են բանտ։ Եվ իրանք որ խելոք լինեն շուտ կթողնեն, որովհետև ամեն հաջորդ օրը իրանք իրենց կալանքն են երկարաձգում, իրանց վրա ավելի լրացուցիչ հանցանքներ են վերցնում, հետո արդեն չի հերիքելու քրեական օրենսգիրքը, որ իրանք դատվեն։ Մենք պետք է նոր քրեական օրենսգիր կընդունենք նոր կետերով։